Վերադառնանք վարչապետ Նիկոլ Փաշինյանի այսօր հանրային հեռուստաընկերության հեռարձակված հարցազրույցին, նա հայտարարել է, որ երկու օրից Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները պաշտոնապես կսկսեն խաղաղության պայմանագրի տեքստի քննարկումը. Արդեն հայտնել ենք, որ հոկտեմբերի 2-ին Ժնևում տեղի է ունենալու Արարատ Միրզոյան-Ջեյհուն Բայրամով հանդիպում. Հայաստանը պատրաստվում է դուրս գալ հապկից, հարցին, թե ինչպես է պատասխանել Փաշինյանը, առաջարկում եմ լսել նրա խոսքից մի հատված. Երբ որ մենք նախկինում հապկի գործընկերների հետ ունեցել ենք քննարկումներ Հայաստանի անվտանգության վերաբերյալ, որովհետև հապկը Հայաստանի անվտանգության ինստիտուցիոնալ թիվ 1 գործիքն է, մենք ստացել ենք շատ հստակ հավաստիացումներ, որ Հայաստանի սահմանը հապկի համար կարմիր գիծ է։ Երբ որ նախորդ տարի տեղի ունեցավ Սոտխոզ նավարի իրադարձությունները, մենք այդ ժամանակ բնականաբար դիմեցինք հապկին, և մեզ համար շատ տարօրինակ մի արձագանք ստացանք, որ գիտեք, սահմանը դեմարկացված և դելիմիտացված չի։ Այստեղից հարց ծագեց, բա այդ դեպքում այն կարմիր գիծը որտեղով անցնում, հասկանում եք, և մենք դեռ այն ժամանակ հստակ ձևակերպել ենք այս հարցի հստակ պատասխանի անհրաժեշտությունը, որովհետև ասել, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահման չկա, նշանակում է ասել, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն չկա, որովհետև հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ունի պատասխանատվության գոտի, որը գծանշված է սահմաններով։ Եթե սահման չկա, ուրեմն չկա պատասխանատվության գոտի, ուրեմն չկա պատասխանատվություն, ուրեմն չկա կազմակերպություն։ Երբ որ ասում են Հայաստանը հապկից դուրս կգա, թե դուրս չգա, դա հարցի սխալ ձևակերպումը, հարցը հետևյալն է, հապկը Հայաստանից դուրս կգա, թե դուրս չգա։